փորձում եմ լսել քաղաքագետ Էդգար Էլբակյանին։ Պարոն Էլբակյան, ինչ եք կարծում այդուհանդերձ 3 ժամ անց քվորում կապահովի, արդյոք իշխանական պատգամավորներն իրենց մեջ կամքի ուժ կգտնեն եւ կներկայանան նիստին։ Կամքի ուժ որոնում են այն ժամանակ, երբ ցանկություն կա ինչ-որ բան անելու։ Սրանք բազմից են ապացուցել իրենց քաղաքական ցակման առաջնորդանից, որ իրենք թքած ունեն ցանկացած ազգային օրակարգի վրա։ Նույնիսկ այն ժամանակ, երբ որ իրենք դեռ իշխանություն չէին։ Այսօր իշխանություն են ու օգտվելով ասենց ասած առիթից ավելի բացահայտ են դառնում։ Ինչի մասն է խոսքը, երբ իրան շարքերում կան մարդիկ, որ ասում են Արցախը Ադրբեջանն է, որ ասում են Արցախի շահը կարևոր չի, իբր Հայաստանի շահն ավելի կարևոր, չասելով որ դրանք նույնական շահեր են։ Այդ մարդիկ նաև փաստացի հանցագործներ են, որտեղ կա 1992 թվականի հուլիսի 8-ի Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի որոշումը, որ Հայաստանը պարտավոր է հետևողականորեն պաշտպանել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդի իրավունքները։ Այս մարդկան սաղ ասացները հանցակազմը պարունակում։ Հիմա եթե իրանք այդքանը հասկանալով գնում են այդ ռիսկին, պարզ է, որ ոչ մի նիստի չեն գալու։ Շնորհակալություն։